Ստեփանավանի նորակառույց թաղամասի երեխաները տարիներ շարունակ զրկված էին նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Մարզին քաջատեղյակ բնակիչների հոգսերը կիսող Կարապետյաններն անտարբեր չմնացին խնդրին։ Ազգային ժողովի նախկին падգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանի ֆինանսավորմամբ Ստեփանավանի ձախ ափում մեկնարկեց մանկապարտեզի կառուցումը։ Սա Կարապետյանների ընտանիքի հերթական նվերն էր Լոռու մարզին։ Մանկապարտեզի բացման լուրը համախմբել է ստեփանավանցիներին ու բազմաթիվ հյուրերի։ Ձևավորված ավանդույթի համաձայն Ամալիա Կարապետյանի անվան մանկապարտեզի բացմանը մասնակցել են ընտանիքի երջանկահիշատակ հայրը Սարգիս Կարապետյանը եւ ազգային ժողովի նախկին падգամավոր Կարեն Կարապետյանը։ Հայր եւ որդի հերթական ներդրման արդյունքը հպարտությամբ հանձնում են հասարակությանը։ Ամալիա Տադիգը եւ պատվարժան հայրը Սարգիս Պաբիգը այս բարձր գիտակցությամբ դաստիարակեցին տեր կանգնել ազգին, տեր կանգնել պետականությանը, տեր կանգնել հայրենիքին։ Ահա այս ենք ակնկալում մեկ յուրաքանչյուր ծնողից, որ անկախ կրթության որակից ու մագարտակից գիտակցությունը մտցնի, որդիս դու տեր ես այս երկրի։ Մեծ հպարտություն է տեսնել զավակների մեծածավալ ներդրումները հայրենիքում, ասում է Սարգիս Կարապետյանը։ Իր եւ տիկնոջ Ամալիա Կարապետյանի հայրենանվեր գործն այսօր էլ շարունակվում է եւ կշարունակվի այնքան, որքան սերունդները կկրթվեն ու կդաստիարակվեն։ Այս եւ այն 4 կրթարաններում, որոնք կառուցվել եւ կառուցվում են ընտանիքի $5 միլիոն ներդրմամբ։ Կարապետյան ընտանիքի զավակները կրթվելով, դաստիարակվելով մանկարժների ընտանիքում բռնեցին այն ուղին, այն ճանապարհը կյանքի, որը մարդկային է։ Լուսավոր ու շքեղ մանուկների տուն, այսպես են կոչել փոքրիկներն իրենց նոր մանկապարտեզը։ Նորամուտը օրնեց գուգարած թեմի առաջնորդը։ Օրնեսի եւ սրբեսի հացս, աղս, ջուրս եւ նախագրթարանս այս նշանա։ Նման հաճելի նվերներ սպասվում են նաև Ալավերդու, Իջևանի ու Սպիտակի երեխաներին։